Մեր պատվիրակության դիրքորոշումը բոլորին ուղղորդված չէ, հա, թե թերադրված ինչ բարոնքան գործեցիք, ուղղորդված չէ, որ մեկի կողմից անտարակը դա քերկություն էր, որը բախում էր նախ և առաջ այդ պահին այդտեղ ստացված իրավիճակից. Մենք բնականաբար քվեարկել ենք այնպես իհոգուտ Ռուսաստանի Դաշնության պատվիրակության, այնպես ինչպես բխում էր Ռուսաստանի պատվիրակության շահերից, և դա համարում եմ շատ ճիշտ, որովհետև իսկապես Ռուսաստանի Դաշնությունը մեր ստրատեգիական գործընկերն է, և մենք երբեք կողմնակից չենք եղել նրա համար, ավելի բացասական, ավելի նեգատիվ ռեժիմ ներկայություն ունենալու համար, առավել ևս, որ խնդիրը վերաբերում է խորհրդարանական հարթակին, որտեղ իսկապես պիտի ավելի շատ հարցերը քննարկվեն, քան թե սանկցիաներ կիրառվեն և ուրեմն իրար ձայնի ձգելու գործընթացներ իրականացվեն։ Իսկ ինչ վերաբերում է նրան, որ մենք ձեռնպահ ենք քվեարկել այդ հարցում, ապա խնդիրը նրանում է, որ տեղում, երբ որ իրավիճակը նայում ես և տեսնում ես ինչպես են ընթանում բոլոր պատրաստանների քվեարկությունները, ուրեմն տեսնում ես, երևում է անմիջապես, որ մեր քվեարկությունը, մեր փոքրատիվ պատվիրակության քվեարկությունը, իրավիճակը, այն հիմնական թվերը, որոնք քվեարկությամբ առաջանում են, այդ իրավիճակը չեր փոխվելու։ Եվ մեր քվեարկությունը մենք Ռուսաստանի Դաշնությանը, որևէ բանով թվային առումով օգնած չեն լինելու։